Իսկ ինչ վերաբերվում է, հավանաբար ձեր սցենարի ավարտը նա էր, որ պարոն Կոնջոյանը այս ամբյունից կրկնի, որ Իշխան Սաղաթելյանը կատարելու է Ալեն Սիմոնյանի հանձնարարականները։ Ալեն Սիմոնյանը ինչ չի կարող հանձնարարական տալ, նաև ազգային ժողովի կանոնակարգի համաձայն։ Շնորհակալություն։ Կարծում եմ, որքան հաճախ է ելույթ ունենում, այնքան ցանկությունը կորում է քվեարկելու։ Էլ չեմ ասում, որ ձեր մեջբերումները ես կարծում եմ մի քիչ այնքան էլ ճիշտ չեն, առավելևս որ իմ անունն եք մատնանշում, իսկ կանոնակարգ կորեկով ինչ սահմանված է, բոլոր փոխոսնակները կանեն կամ կհեռացվեն իրենց պաշտոնից։ Ինչ վերաբերում է մնացածին, նաև որպես ազգային ժողովի նախագահ, ազգային ժողովի պատգամավորի կոչ եմ անում եւ հորդորում եմ պատերազմի մեղավորներին տեսնել նախ եւ առաջ մեր թշնամու մեջ։ Եվ առաջնայինը դրա մասին խոսել, հայրենասիրությամբ դոշ ծեծելով մանգալու ժամանակ խոսել առաջինը Թուրքի ադրբեջանցու մասին, վարձկանի մասին, որը սպանել է այն տղաներին, որոնց անունները դուք ստեղ տալով փորձում եք մեղադրանքներ հնչեցնել։ Սովորեք մենք մեզ հայերով մեղադրելուց առաջ մեր սխալների մեջ, որոնք բնական է եղել են բոլորի կողմից, նախ մի հատ թշնամուն հիշեք։ Թերևս այսքանը, իսկ ես ինքս այսօրվա մասին ձեր ելույթները, ինչ լավ է, որ այդ ամեն ինչը ստեղ լինում է, ես ձեզ այսօրվա մասին խոստանում եմ, մի որոշ ժամանակ անց կպատմեմ ու ձեր ելույթները կմատնանշեմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այժմ ես առաջարկում եմ մենք քվեարկությունը այնուամենայնիվ այսօր ավարտենք, որպեսզի քվեարկությունը անցկացնենք վաղը։ Շնորհակալություն, նիստը ավարտված է։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ձեր թույլտվությամբ ելույթի սկզբի հատվածը ստիպված եմ անդրադառնալ երեք նորից հնչած մեր գործընկերների մեկի կողմից հնչած կապիտուլյանտ բառով։ Անկեղծ ասած, պարոն Ռուբինյանի ելույթից հետո ինձ թվում էր, որ մենք այլևս չենք առնչվելու այդ բառի հետ, սակայն ցավոք հավատես ենք։ Հարգելի գործընկերներ, ձեր ելույթներում, հարցազրույցներում, դեպազրույցներում յուրաքանչյուր պարզ նախադասության մեջ մեկ անգամ, բարդ սորադասական նախադասության մեջ առնվազն երկու անգամ կապիտուլյանտ բառի օգտագործումը ժողովրդի վստահության քվեստացած վարչապետին որևէ կերպ չի դարձնում այդպիսին, եւ դեռ ավելին չի ավելացնում ձեր խմբակցության, որոշ դեպքերում նաեւ խմբակցությունների վարկանիշը նույնիսկ ամենաչնչին տոկոսով։ Ես չեմ անդրադառնա այդ եզրույթի նշանակությանը, քանի որ պարոն Ռուբինյանը շատ հանգամանալից ներկայացրեց այդ եզրույթի իմաստը իր բոլոր կոնոտացիոն նրբերանգներով, սակայն իհարկե դա չի նշանակում, որ ընդդիմության ներկայացուցիչները չպետք է հանդես գան սուր ելույթներով, քննադատական խոսքով, խնդիրների բարձրաձայնությամբ, որոնց հետ մեկտեղ հուսով եմ նաև այդ խնդիրների լուծման ձեր տարբերակներով, սակայն հարգելի գործընկերներ, այս ամենը չպետք է շփոթել սանցարձակության, պետական ինստիտուտների նկատմամբ հարգանքի ցուցադրական բացակայության եւ ժողովրդի կողմից ընտրված իշխանությանը օր առաջ հեռացնելը որպես առաջնահերթություն կարգելու հետ։ Իսկ վերջինս, թույլ տվեք նկատել, որ ուղղակիորեն վտանգ եւ սպառնալիք է մեր երկրում հաստատված ժողովրդավարությանն ու ներքին կայունությանը։ Միջդեռ կարելի էր ենթադրել, որ երկրի պաշտպանության ու անվտանգությանը վերաբերող հարցերը բացառապես բոլոր ուժերի կողմից պետք է դիտարկվեին որպես կարևորագույն առաջնահերթություն։ Ինչ վերաբերում է ներքին կայունության խաթարմանը, ապա այն դեռևս չավարտված հիբրիդային պատերազմի համատեքստում կարևորագույն բաղադրիչ է, որից ցավոք հակառակորդը բավականին արդյունավետ կերպով օգտվում էր ամիսներ շարունակ քաոսային վիճակ եւ անկայունություն հրահրելով, եւ որը լուծվեց ազատ եւ արդար արտահերտ ընտրությունների արդյունքում։ Հարկ է նշել նաեւ, որ այս հիբրիդային պատերազմում վստահաբար կարևոր բաղադրիչ է նաեւ դիվանագիտական գործընթացները, որը այո, մեծ դերակատարում ունի նաեւ խորհրդարանական դիվանագիտությունը, որը թույլ տվեք ձեզ հետ չհամաձայնել
հարգելի գործընկերներ, այն հաջողություն միանգամայն գրանցել է։ Իդեպ խորհրդարանական դիվանագիտության համատեքստում պարոն Մամիջանյան կարծես հաջորդ ելույթը ձերն է։ Կխնդրեմ մեկնաբանել երեկվա հարց ու պատասխանի ընթացքում ձեր հնչեցրած հետևյալ միտքը։ Մեջբերեմ բառացիորեն։ Իմ տաղանդներին դեռ ճանաչելու հնարավորություն կունենաք։ Ցավակցում եմ ձեզ, խոսքողված էր պարոն Աղաջանյանին, ես հավանաբար արտաքին հարաբերությունների հանձնաժողովում եմ աշխատելու, կարող եք պատկերացնել ձեր առօրյան։ Պարոն Մամիջանյան, կցանկանայի մեկնաբանեիք, արդյոք դա նշանակում էր, որ ձեր տաղանդը օգտագործելու եք ամեն գնով արտաքին հարաբերությունների հանձնաժողովի աշխատանքները խոչընդոտելու համար, թե այնուամենայնիվ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի, թույլ տվեք վերջացնեմ, տիկին Մկրտչյան, թե այնուամենայնիվ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ հանդիսանալը նոր հարթակ կհանդիսանա ձեր համար, որ ձեր տաղանդը, տվյալ դեպքում իհարկե գիտելիքները, հմտություններն ու կարողությունները օգտագործեք Իշա Հայաստանի Հանրապետության, Իշա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և մեր աշխարհասփյուռ հայերի։ Պարզապես տարանկալումներից խուսափելու համար։ Կցանկանայի նաև, ճիշտ է պարոն Վարդևանյանը ներկա չէ, բայց հուսով եմ լսում եմ, անդրադառնալ երեկվա հարցում, իր հարցում հնչեցրած մերիտոկրատիա տերմինին, որը իհարկե շատ պարզ, շատ հասկանալի էր, թե ինչ ենթատեքստով օգտագործվեց, սակայն քանի որ այն ավելի ընդհանրական էր իր հարցում, ես նույնպես կփորձեմ ընդհանրական պատասխան տալ։ Ձեր խոսքից կարելի էր ենթադրել, որ դուք մերիտոկրատիան ընկալում եք որպես բացառապես դրական երևույթ, սակայն թույլ տվեք ձեզ հետ մասամբ չհամաձայնել, պարոն Վարդևանյան, այն կարող է նաև խոչընդոտ հանդիսանալ մրցունակ հասարակության մեջ հնարավորությունների հավասար բաշխման համար։ Երեկ նաև հարց ու պատասխանի ընթացքում բավականին չարչարկվեց, քաղաքական նշանակումները և առանձնապես կցանկանայի պատասխանել պարոն Գևորգյանին, քանի որ հաշվի առնելով նրա գիտելիքները և բազմամյա փորձը, առնվազն զարմանալի էր դիվանագիտական կորպուսում այսօրվա զարգացումները, մասնավորապես քաղաքական նշանակումների վերաբերյալ նրա տարակուսանքը, և ուզում էի նաև հարց ուղղել նրան, որը միգուցե հնարավորություն ունենա պատասխանել ելույթի տեսքով։ Պարոն Գևորգյան, նախագահի աշխատակազմի ղեկավար եղած ժամանակ էլ էիք կասկածի տակ դնում քաղաքական նշանակումները, թե այնուամենայնիվ իշխանություն եղած ժամանակ այլ կարծիքի էիք, ընդդիմության այլ։ Իդեպ մեկ նկատառում ևս, երբևէ այսքան քիչ թվով դեսպանների քաղաքական նշանակումներ չեն եղել, քան հիմա է։ Ամփոփելով ելույթս, այնուամենայնիվ մեծ հույս ունեմ, որ երկրի անվտանգային շահերի գիտակցումն ու կարևորումը մեր ընդդիմադիր գործընկերներին կբերի կառուցողական դաշտ, որն էլ իր հերթին կնպաստի ազգային ժողովի հետագա աշխատանքների բարելավմանը, գործունեության որակի բարձրացմանը և բարձր արդյունավետությանը, ինչպես նաև իշխանություն, ընդդիմություն, համագործակցությանը նաև արտաքին բլոկում, Իշա Հայաստանի Հանրապետության, Իշա մեր երկրի անվտանգության և բարօրության։ Շնորհակալություն։ Հայկ Մամիջանյան։